շատ նեղված եմ, շատ վիրավորված եմ, այդ Նիկոլ չեմ էլ ուզում սիանուն ազգանունը տամ, իրա որդին այդ Փաշինյան Աշոտը, որ Նիկ դժգողում ասում բանա, իրա պոտվածո պետք անիս, ինչ արել այդ կինը, ինչ ա, ինքը գլուխը պտի միջև մայթ այսից պախ կծի գլուխը, մի բան է ներեկություն խտրի, որովհետև իրա տղեն մահացել ա, մեզ պաշպանելով, չէ, հարերիքը պաշպանելով, չի համա, չէ, որ ասմա պտի 8-ից 10 տարի նստի, 7-ից ես իմ քանի տարի նստի, չի համա, չէ, ճահել տա, դու գիշերը ոնց ես գլուխը տնում, բարձեն կնում, չես համա, չէ, ամոր չես, գետինը չես մտնում, թո մինձ աստված ներիմ ես այդ ճայլ տղա այդ բանն ասում, բայց դեն այլ ճայլ տղայա կործրե, չէ, կայլա, չէ, ծնու, նա ընդամենն ասելա, կնան երաբելուր, ուրիշ բան ոչ չի ասել, ինք իր օժարտանքով դուրը բացելա, նստելա, չի ամանցում, որ այդ խեշտիկ նոչը շարը անում, ամոտ իրան, հազար ամոտ իրան, հետո մեր ժողովրդից եմ նա շատ նեղված, որ նա չեն բորգոտում, դուրս գան հայա, թքեներեսին, սաղ աշխարը դուրս գա այդ խեշկնոջը հանել, հիվանդ առողջություն է չուն այդ խեշկինը, ամոտ չի, ամոտ մեր հայ ազգին, որ ոտի չեն կանգնում այդ խեշկնգանը տեից հանել, այդ ես մենակ այդ կարամ ասեմ։ Իսկ ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը գուցե իրենց որդուն օգտագործում են իրենց քաղաքը։ Այդ 100% է տենց, 100%, ես օրինակ Աշոտի մասին տես կարծիք չունեի, ես իրան մի երկու անգամ հրապարակ եմ տեսել, մի անգամ կաֆե եմ տեսել, հավատացեք զղջացել են, եթե ինքը ձերը մեկներ փող ուզեր, ես իրան փողել կտայի, իսկականից եմ ասում, դուք մենա նրա հակ ու կապը տեսնեիք, ըսկի բոմժը տես չի հակնվեմ, բոմժը տես չի հակնվեմ ըսկի, ամոյթի ձև են այդ երեխում, հիմա արդեն ինչ-որ օգուտ ունեն, արդեն շորերը փոխել են, արդեն շորերը լավ ակնվում ա, յանի տեսեք երեխա ենք պամ, ամոթ թե Նիկոլին, թե իրա կնիկ էլ չէ որ ասեմ, թե դրան, հազար ամոթ իրան, այդքան բան, կամ մեր այս աշխատող, այս միլիցիա աշխատողները, չեն ամա, քաշտալով մարդկաց տանում են, գետին էլ չեն մտնում, չեն էլ ամաչում, ամոթ, չի չէ որ զովածի մայր են, մեր հայրենիքն են պաշտպանել, մեզ են պաշտպանել, չէ, այդ որ իրանք դες լափում են, չէ որ դրանք պաշտպանել են, հայրենիք են պաշտպանել, դա մար այդ օրին են ասել, պետք է եսի կամ թուրք եկել արդեն ասել աստեղ, այն օրն անցնում եմ, քաղտենամ բանը, թուրքի մեքենան ֆորդովսից գնում է, համար կարդացի թուրքի, թուրքը ոնց կա, մենք որ գնում ենք թուրքը, աստված չանի, գնան հայերը թուրքիա, ես ոյ սա ես իմ իշկանի, հիմա ոնց ուզում են, ինչ ուզում են անում են, ռեստորաններ են գնում, ես շատ եմ չերել են, այսինքն մուզիկաները բարձր մուղամներով գնում են երաժշտություն միացրած, Նոլդո Փաշինյան, Նոլդո, մեզ հայերի մարամոտ չի բա, ամոտ չի, բա եմ մերնենք էլի, մեր վարչապետի մասին տես կանգնեն խոսան, ամոթ չի, բա վարչապետը պիտի նորմալը լի, կարգինը լի, հայերի մասին մտածի, մեր հայ ազգի մասին մտածի, քեր մարդիկ գալիս են առևտուր անելու, հինը հարցնի կսկծու թողուն հետ են գնում, մարդ ոչ է մել մարդկաց մասին, ոչ մարդկաց մասին են մտածել, ոչ ես առաջինը մենակ ուզեմ այդ գայանեին արձակեն, այդ կամ տիկին գայանեին։ 2018 թվականի հեղափոխությանը մասնակցել եք։ Հա, ես գիտեք ոնց եմ իրան պաշտպանել, հենց Նիկոլ Փաշինյանի, աստվածը վկա, ես լուրջ եմ, ես ոտերս ուրեմն անենց ուռել էր, այնքան քայլ էր, ուռել էր, երեխը կստեղ չէ, մենակ ես կին հալու ես տարիքիս, ես քաշիս, ոնց է ես իմ, բայց այնքան եմ փոշմանել, թող ես երկու թևերս կոտրվեր, ես իրան չընտրե, այդքան բան, շատ եմ փոշ, լուբոյ մարդու այստեղ կան ես հարցնես, սաղ կասեն, իզ ուրեմ ընտրել, իզ ուրեմ, բոլորն է դեն ասում, էն որ կոպիտ ասատ հավերի, ոնց են կուտը տալի, այդ ես կուտը տալով սաղ խապեց, ուծոր տե, դուք տեսնում եք էլ ինչ է հասե հայա, ոչ մի բան են, գյուղերը տվեց, ամեն ինչը տվեց, մենակ նկարներով ենք մեր գյուղերը նայել, ինչի, արցախուրդա, ուզում եմ գնամ արցախ, ուզում եմ գնամ ընդեղ, ուզում եմ գնամ ընդեղ, բայց արդեն թուրքերի ձեռնը, ամոտ մեզ, որ մատ կարոտը մա, որ գնա իրա հայրենիքը տենա, իրա շրջանները տենա, իրա գյուղերը տենա, բայց արդեն թուրքերը վերցրել են, ոնց գնաս տենաս, այդ ով էր մեղա, նախկինը, նախկիններին չէր մեղավոր, նա լավ սաղել ուտում են, բոլորն էլ օգտվում են, սաղնել ուտում են, բայց սեզ բան մենք տեսնենք, մենք չենք տեսել սեզ բան, սեզ բանով ա տես, ես կոտորած, օրը մեկի սպանեմ, օրը մեկին մորթեմ, ինչ կուզեմ, կամ են էշի ծնունդանուն ազգանունը ապսոր չեմ հիշում, այն խեղճ երեխ որ ծեծել ա, վիրահատել է եվ այլ եվ այլ, նա քանի գլուխ ունի, այդ անգրագետ նասկին երո դասանը չի ավարտել, այդ խեղճ երեխ որ նա քանի գլուխ ունի, ծեծել ա տայել են վիրահատել են,
Աշոտ Փաշինյանն ասում է, բանը, ամեն մարդ իր հոդված օրն ըստ։ Պատահա ջան, այդ մարդը որ տենց արի, թե ինչ իր հոդված օրն ըստ։ Դաժե ասել են հաջողություն միատել ավտոին, բանը, գանգնացի այդ մարդին տուն են ուղարկել։ Բայց այդ խեղճ երեխան էլ օպերացիա են արի, ինչի՞։ Այն խեղճ աղջկան, որ գցին մեքենայի տակ, երեխան տենց եղավ։ Ո՞վ նստեց, ով եսիմ ինչ արի, ոչ մի բան, ապ, մեր հայ ազգը կորածա։ Լուրջ եմ ասում, բարի գնացածա, կոպիտ ասած։ Սոր կսպանեն, կմորթեն ոչ մեկը, ոչ դատվումա, ոչ մի բան։ Բա, պատկերացնում եք, չէ, տենում եք ժողովրդին չեն ասում։ Ես մենակ ցանկանում եմ այս խեղճ հայ ազգին համբերություն, ուզեմ, որ խաղա լինի երկինքը, ժողովրդը ստեղ չգնան ուրիշ տեղեր։ Օրինակ ես ինքս էլ եմ ուզում գնամ, արդեն հոգնել եմ ստեղից, իսկականից եմ ասում, ես ինչա, մեր ապրած կյանքը ինչա, ես ջահելությունը, առաջ մարդ, որ մի հատ ասես մազ էր բան, սաղ ասում են, արա լավ տես ոնց ա մազ, բայց մի սաղ երիտասարդները, այն գյոզալ սիրուն տղեկը, սաղ ասես մազ էր բան, բա դանելու բանա, սաղ խեղճ տղեկը չգիտեն ինչ անեն։